Լավ է, որ վերջին շրջանում նկատողությունները պակասել են, թեպետ մերին ևս ունի նկատողություն։ Դե, ամեն բան անում ենք, որ երեխաները արագ հարմարվեն։ Մի քանի աշակերտ 4 նկատողություն ունի, դա լավ չէ։ Դե, սկզբնական շրջանում էր։ Կխնդրեմ այդ աշակերտների հանդեպ ուշադիր լինել, քանի որ դա կարող է ճակատագրական լինել։ Տիկինսը, դա ամեն բան վերահսկողության տակ է։ Մենակ տեսնեք ինչ եղավ, մենակ տեսնեք ինչ եղավ, գերա, գերա դպոս։ Մարկոսյան զբաղված է։ Արուս ես խմեք, հոգրիվ չեր, հոգրիվ չեր, սպանում են իրար, մորդում են իրար, եղբայր։ Որտեղ։ Որտեղ, դպրոցի հետևը, մորդում են իրար, էլ չեմ դիմանում, Սաշս, Արշոն, Մելոն, Սաշս, մորդում են իրար։ Ում հետ են կրվում, ո՞ն։ Էլում հետ, էլում հետ, հատուկների հետ, էլում հետ պտի կրվեմ։ Որտեղ է հիմա։ Չգիտեմ, վազում էց, իյու նման վազել եմ, չեմ ասել, չեմ ասել ենք անվա։ Են մեկ եմ որ խպի, եմ բոյովը, այդ սաղ կյանքի հիշելու է։ Ուզում եմ հիշեմ երբ դու դրան կապան, դրա ես եմ խպել։ Լավ տղերք, դրանք մեզնին շատ էին։ Կարևորը քանակը չի ապել, որակ, որակն է կարևորը։ Սաշ որակ հա քանակը կապչում, ասեք մենք չկայինք, դուք երեքով դրանց սպանելու էինք, հա։ Մեկից։ Ապրեք տղեք, որ ասեք։ Հա, ապրեք տղերք, իմացեք, որ չենք մորանան։ Հառա, դու ինչ ես նենց թարը։ Դու է ասաշ։ Հանգստացի միատ, նենց չի, որ անցածը մորանալու ենք։ Անցածը անցած, բայց դրանք էլ հաստատ չեն էր համեր դպրոցի մոտ։ Դե հա, այդ հաստատ, մենակ վատ երազում կտենան այդ դպրոցը։ Դեմը բացատրի տենամ ոլ է ինչ գործում ես։ Դրա ժամանակն է արը։ Հա, ապեր հենց հիմա ժամանակն է բացատրի։ Ոչ մի գործ։ Այն գիադեն ինչ էր ասում, փողոցում փաթաթվել էի, չի դեմ ինչեր էի կանում։ Հա, դենց բան ասեց մեծ։ Դե, Սաշ ճան, հիմա մեկի ասացին ուշադրություն չեն դարձնելու։ Չէ, ապել եղել ա դենց բան։ Քայլում էի պատահական տեսավոլյային, դրանք հետևից էին գալիս։ Մոտիկացա Օլյային, դրանքի անտվեցին, երևի վախեցան։ Բայց դու գիտես չէ՞, որ Օլյային Մելոն է սիրում, ու եթե տենց բանկա պիտի գայլ Մելոնին ասեիր։ Արշո, այդ հիմա ենք մենք սենց հանգիստ կանգնած իրար հետ խոսում, բայց եթե ես նույն բանը Մելոյին կես ժամ առաջ գայ ասեի, հաստատ կռիվ էր լինելու։ Այդ արդարացում չէ։ Չէ, արա, հանգստացի, մարդը նորմալ ամեն ինչ բացատրեց, պարզ ասա։ Եկեք ավելի լավ հավաքվենք, դուրս գանք, կխոսանք դպրոցում, հմ։ Ուզում եմ հասկանամ, այս տղեն նյարդերի կառավարման խնդիր ունի։ Նա, ինչ-որ շատ նյարդային հա։ Նա, չապերս միանց է, մուրդիկ տելեֆոնա։ Եկեք խոսում։ Հետո լարի ու ես անշնորհակալների համար գնա կռիվարը։ Աբել, հարցը ընդհանրապես անհատները չեն։ Հարցենը, որ ես իմ ովքեր չեն կարական մեր դպրոցում մեր աղջիկներին կմնեն, կամ տղեկին գանձեց են։ Դե, հա, սա ավելի գլոբալ գաղափար էր։ Դե չէ գիտեր, Սաշի համար ենք տենց անհանգիստ։ Սաշի, Սաշի։ Մանգալիս, լենայի։ Սպասիլ է, ոլի արիստեր։ Մեր, ծավումա։ Աննաստի սպասի, հետը չատ բրջ խոսալու բանկա։ Ինչ ա եղել։ Մեմ, ես գնեմ, դուք խոսեք։ Հետ վ
որ դու կարին իրար փողոցում փաթաթված ման եք գալիս։ Չես ուզում մի դրա մասին ասես։ Հա՞։ Կարծեմ դու էիր, չէ՞, ինձ հանգստացնում, որ քո կարին մեջ ոչ մի բան չկա։ Հա, ես էի ասում ու տենց էլ կա։ Դու ոնց որ շատ բան ես ասում։ Բայց մարդիկ հակառակն են ասում, որ ձեզ փաթաթված տեսել են փողոցում։ Սուտը։ Ոլյա Կարենն էլ այսօր նույնն ասեց։ Իսկ Կարենը չասեց իրականում ոնց է եղել։ Ասեց։ Բայց ես ուզում եմ, որ դու ասես։ Մելո, այդ տղեկ ընկել էին իմ հետևից, իսկ Կարենը պատահական հայտնվեց։ Պատահական։ Հա, պատահական, հենց տենց, հասկացար։ Շատ խնդալու է։ Եթե դու հեռախոսիդ պատասխանեիր, դու կլինեիր այնտեղ, որտեղ պետք էիր։ Ինձ էլ անիմաստ չէ իր մեղադրի։ Հա, փաստորեն մի հատ էլ ես եմ մեղավոր։ Բայ ես եմ մեղավոր։ Օլյա ջան, դաժե եթե այդ պահին շատ պատահական այդ հայտնվելա տեղ, պարտադիր պայմաններ այդ գրկախառնվելը փողոցի մեջտեղը։ Մելո, դու հասկանում ես, որ ես վախեցած էի։ Ես չգիտեի ինչ անեի։ Ես որ իրան տեսա, ինձ թվաց ես փրկվում եմ, այդ ուղակի էմոցիաներ են, ես չեմ էլ հասկացել ինչ եմ անում այդ պահին։ Ու միչև երբ ես այնց անմտածված քայլեր անելու։ Այնքան ինչքան դու անմտածված կռիվներ ես սարքում։ Գիտես, ես պատմության մեջ ինձ մի հատ բան է հետաքրքիր։ Ինչ։ Թե ինչքան կդիմանամ ու համբերությունս ինչքան կհերիքի ու… Ու… Ու սերս։ Դու ինչ-որ բան էիր ասում ա։ Հա։ Արի դուրս տենամ ինչ էիր ասում։ Ոչ մի բան չասես։ Տար, վերցրեք, այսօր մի այլ տիպի էներգիա ծախսեցինք։ Տար, ուսկան ենք մի քիչ ուշ ավաճենք, եսը կարող է հետ գա։ Չեն գա։ Ես չգիտեի, որ դու սենց ձեռը բացես։ Այդ նրանից է, որ հետս քիչ էր շփվում։ Ե, կներեք էլի, իբր դուք մեր հետ ընկերություն եք անում, մենք էլ գալի ձեր վրա փակում ենք։ Լավ, թարգ եք։ Այլ տղեք, կազիվ հանգիս նստած ենք, իչ եք։ Տղեք, բայց նկատել եք, ես առաջին անգամն է, որ շփվում ենք իրար հետ ու կռիվ չենք անում։ Բայց մեկա կռվի թեմայով ենք շփվում։ Ընդհանրապես ասում են, լավ կռվից հետո լավ ընկերանում են, հա՞։ Այդ երբ որ իրար հետ են կռվում։ Ոչինչ, մենք իրար մեջ լիքը կռվել ենք իրար հետ։ Բայց ոնց տենում ես, արշավ մենք էլ չենք ընկերացել։ Վրազում ես մուլտիկ, սա իրա ժամանակին։ Սա հերթով։ Այլ եկեք գնանք, ամեն շատ շոգ է։ Եկեք։ Մելոյին ասեք, որ չնեղվի։ Նեղվելը ո՞րն է, ես ասում միտեղ լացում է։ Լավ է, լեզվիդ մտով։ Մելոյին կբացատրեք, որ իմ Օլյայի մեջ ոչ մի բան չկա, թող չնեղվի։ Իսկ քո ում մեջ ինչ-որ բան կա։ Լավ, արա հիմա դրա ժամանակն է, հա։ Այո, դուք։ Եթե հարցը չպետք է առաջանար քո մոտ։ Եթե առաջացել ուրեմն ինչ-որ մի բան են չես արել։ Լավ տղեք, դե հանգստացեք։ Հա, էլի։ Ոնց որ ամեն ինչ նորմալ գնաց, պետք չի։ Արի, արի, արի գնանք։ Պետք է թողեք այս հարցը հենց հիմա լուծենք։ Լավ դե կար, առանց հետ էլ ծանր օր էր, հետո առիթ կլինի մի մտով։ Այլ է, սուր պետ չէր։ Չէ, դուք չեք հասկանում, ինքը մերի հետ ինչ-որ հույսեր ունի։ Հա դե հիմա հույսա թող ունենա, ինչ է եղել բայ։ Ինչ մտածի, կարևորը մերին է, չէ, ինքն էլ քեզ ա սիրում, ինչ կա։ Սիրելը ո՞րն ա, գժվում ա։ Լավ դե եկեք, եկեք գնանք։ Անի Ալ։ Իմ հետ էիր։ Ա
Հանան ջան, չգիտեի որ քեֆսում ես աշխատում։ Ես էլ չգիտեի որ այստեղ եք գալիս։ Դե մտածում եմ մենակ նանայի հետ ես։ Դե նանային առավոտյան բերում եմ դպրոց, հետո գալիս եմ այստեղ աշխատելու։ Շաբաթվա մեջ նաև երեկոյան եմ աշխատում։ Բարձա։ Նանային անպայման կբարևես։ Ծանոթեք մենյուին։ Դե դեպքում կարող եմ առաջարկել երկու շեֆ բուրգեր դելյուքս ու երկու հատ բայց տերյակի սոուսով։ Հա, շատ լավ։ Մեր, ապրես ես լավորվա համար։ Ինչն էր լավ։ Դե, որ… Որ համով-համով կերանք։ Չէ, ինձ թվում է, գիտես ինչ նկատի ունեմ։ Գնանք։ Արի մի քիչ էլ քայլենք էլի։ Այ։ Համ էլ TikTok կնկարենք։ Իսկ դուք այդ բոլոր ռիսկերը հաշվարկել եք, հա՞։ Դե եթե չեք կարողանում, մասնակետի դիմեք։ Այսինքն ոնց այդ օրինագիծը կարա խանգարի մեր գործին։ Չէ, չէ, ես չգիտեմ, այդ ձեր գործն է, ուրեմն ինքներդ էլ արեք, բողոքարկում եք, վճռաբեք եք դիմում, ինչ եք անում, չգիտեմ։ Ես գործը կանգնացնող չեմ։ Հլը մի րոպե։ Ես ինչ ես անում։ Թարախակալվում ա ձեռս։ Կզանգեմ։ Արի, արի տանը ջան։ Սի, Ալեքսանդր, դու գոնե այս խմիչքի գինը գիտես չկան, հա՞։ Հա՞։ Դու գիտես, որ ամեն մարդ չի կարա խմի այս խմիչքը։ Այս խմիչքը խմելու համար խելք ա պետք ունենալ։ Համային ռեցեպտորներդ ամբողջ կյանքդ պետք է վերահսկես, որ հասկանաս այս խմիչքի համը։ Իսկ դու եկել ես վեր կտես ախտահանում, հա՞։ Կներես պապ ջան, ուղղակի դպրոցում քերծվել էր, ասացի մշակեմ։ Ալեքսանդր, ուրեմն քո անվանակիցը 25 տարեկանում Գավգամելայի ճակատամարտն է հաղթել։ Իսկ դու եկել ես այդ քվերծվածքներից վրա ես, հա՞, լաց լինում։ Չեմ լացում, պապ ջան։ Քերծվել էր, ախտանում եմ ընդամենը, որ չխորանա ավելի շատ։ Այդքան բան։ Կարիվ ես արել։ Հա, ճիշտ ասաց։ Մեն տղայի հետ, որ ձեր դասարան եմ բերել։ Հա, հա, պապ ջան, ինքը եկավ, ես… Հա, ասա, հիմա հարմար է, ասա։ Ապրեսանետ ճան, որ օգնեցիր, ապսեները լվացիր։ Չեմ էլ հիշում վերջին անգամ ով էր իմ փոխարեն ապսեներ լվացել։ Էլ նեղություն չենք տա ձեզ, վաղը անպայման կգնանք դրան տնից կհանենք հերիք եղավ։ Ոչինչ նեղություն։ Չէ, վաղը չէ, մի քանի օր էլ մնա, ուժերը հավաքի։ Չէ, ես արդեն լավ եմ, զգում եմ։ Էլ սրանց նայ, չեն էլ նկատում, որ էստեղ ենք։ Դե կամ խաղում ա, սնվատը, կամ էլ մուլտ ա նայում, էտա։ Մամ, դե իմ դպրոցում հեռախոսները ավակում են, գոնե ստեղ մի քիչ զբաղվենք էլ։ Հարազ մուլտիկ ես նայում։ Հա ինչ, իմ սնվատը սիրում ա մուլտ նայել։ Մամա, վերջացրու էլի մեր։ Ինչ, մանավանդ Սիմբան էր շատ սիրում, փոքր ժամանակ։ Խնդրեցի, չէ՞ որ չասես։ Այ բաբ, ես ախր գիտեմ, չես հանճար եմ, զգում եմ։ Լավ, վերկացեք, վերկացեք, պատրաստվեք քնելու։ Չէ մամ, ինչ քնել, պտի գնանք Կարնին տեսնենք։ Հա, ոչ մեկի չասես։ Եղավ ամպայ։
Այդ ինչ ես գնում որ։ Ինչ կա գործը չի։ Սկսվեց էլի Աբել, հա։ Այս ժամին։ Հա, մամ, դե պետքա գնանք մեզ ասպասում։ Չվերջացրիր։ Այսա կվերջացնեմ։ Իպրես ինստայում խի դիսլայք չկա։ Սի, լայքը սրտիկով ապա, դիսլայքը ոնց ես պատկերացնում։ Չգիտեմ ոնց, բայց խնդրում եմ միատ այս նկարը նայ։ Խանդում ես։ Երեխեք ջան, ես ինչ եք անում։ Սպասում եմ վերջաց Նիվիկան։ Օլ ջան, դուք հիմա այն տարիքում եք, որ ձեզ համար սա ամեն բանի պատասխանն ա ու սկիզբը։ Իսկ հիասթափությունն ու դավաճանությունն ամեն ինչի վերջ։ Բայց դա այդպես չի։ Չենք էլ Կարապետյան, մենք սիրուց չենք խոսում։ Հա, չէ, իմ միակ նպատակը հենց հիմա այդ ընդունվելն ա։ Այս խոսքերը մի տեսակ մանտրայի նման բան ա դարձել։ Իմ ջերս բաց չէ լինի, եթե անդադ կրկնեիր։ Մի բան եմ ուզում ձեզ ասել։ Երբեք ոչ մի բանից չընկճվեք ու գլուխները չկորցնեք, հասկացա՞ք ինձ։ Այ մամ ջան, որտեղից է գլուխ մնացել, որ մի հատ չկորցնեմ։ Լավ, գնամ թեյ բերեմ ձեզ։ Լավ։ Դե վերջացրու։ Վերջացրեց իրան։ Տեսական Սաշա ոնց փափկեց տղեկ։ Ուզում եմ հասկանամ դու ինչի ես այդքան թեփ գերել, որ սենց տախտակ ստանայինք, հա։ Չէ, ասեմ ոչի փափկե։ Արա, Սաշը քեզ կտանիցով հետ չի բերի։ Հիմա ինչ ուզում եք ասեք, այնպես ծավերեր թափում։ Չէ, ուղղակի լավության տակից է դուրս գալիս։ Ինքը գիտի, որ մենք չլինեինք, իրանց հումում ուտելու էին։ Հա, տենց է կա։ Լավ, դե դղեք։ Վաղը կգնանք կտենանք ոնց են իրանց պահում։ Կար, լսի քո սիրած մուլտիկը որնա։ Չեմ հիշում, ինչի։ Արա, չհասկացես էլ։ Եմատ գուշակի Սիմբայի սիրած մուլտիկը որնա։ Չգիտեմ։ Էխ, մի տախտակել դու ես օրը։ Լավ, լոճացեք։ Ավելի լավ մտածեք, թե ոնց պետք է այդ տան հարցերը լուծեք։ Արա, քեզ որ կյանքի դասեր էի տալի։ Գիտեի մենակ Սոնայի տան համար, հա։ Ինչ ես դες նայում։ Քո տունը չի։ Բանալ ինչ ունես, հասկացանք։ Ուղեղ ունես հո։ Ու ճարպիկ ձեռքեր։ Հալո, հալո, կացու։ Սոս։ Մենք հիշում ենք, հենց սենց էլ սկսվեց մեր փառապանց ընկերությունը։ Հապիր, լեզվիդ քիչ դուր գործ է տարա։ Բայց այս գործը խոսք ասի։ Դե հարագացրու, այսա կզարդնի։ Սա Սիմբայի վերադարձը դեպի դու պիտի։ Պապան քնածը։ Լսրան նայ։ Վերցնես շպրտես լուսամուտից դուս։ Տղեք, լավ ասենք մտանք ներս, բայց հիմա ինչ ենք անելու։ Չնայած որ սրան սենց նայում եմ, լուսամուտից դուս շպրտես էլ չի զարթնի։ Լավ, բայց հիմա ինչ պետք է անեմ։ Աբեր, մեզ զարթնելը պետք չի, մեզ պետք է որ սատկի։ Բայց ի՞նչ անեմ։ Լսիրա։ Լսիրա շուրջն է։ Չեմ։ Հայ, կտան չէ տանը։ Հի։ Դե, շապաց օրյակը բոլ մակրել է։ Դե դա վերցրեք, ուրեմը շուտ գնանք։ Արա, ես էլի առավոտը լուրջ դեմքը վերցրել ես, բայց դուխը չէ։ Կարևորը խելքս միշտ հետս է։ Նայ ոչ էլ դա կարող արդեն ցրել է։ Thank you.
Շուտ։ Ջան։ Ալո։ Ասիլը։ Շոյրա պետ, շոր բեր հետ բալուս։ Այդ չէ գիտեմ կորել է, ես ինչ հան։ Հա, հա, լսի, մի շետ բան բերել է, ես ինչ հան, առախ։ Հա, դե մեր տանն է մերը ոտեմ։ Հա, հա, բայ, բայ։ Դու ել ես ուզում Հովանաս։ Հա, ունես։ Բայց տենց հարց եմ տալիս։ Ապրես։ Ես ինչ շոգա, առանց սրա անհնարը։ Հա։ Արեն ինչա։ Ինչի համար են սենց հավաքվել։ Արամյանն է գալիս։ Թե մեր համար լիմոնադ ենք խմում էլի։ Կպնելու է ասելու ինչի դասարանում ժերը։ Աննաս կանունդ իհարկե առանց տարասխալի է գրել, ապրես։ Հա, հոպ, անգրակետ չեմ։ Այդ թուղթն ինչու է իր փակցրել։ Մեջը գրել է, իչեք կարդացել։ Կարդացել եմ, իհարկե կարդացել եմ։ Աչքերս ցավեցին քո տարասխալներից։ Դե Վիկան հանձնարել էր, որ շապատորյակ կազմակերպեմ, ես էլ այդ հայտարարությունը կազմեցի, որ կպցնեմ պատին, մարդիկ տեսնեն, իմանան քան։ Սկզբից մտածեցի վազող տողով տամ, բայց հետո մտածեցի չենք հասցնի բռնել։ Դե ծաղերի չէր, հասկացում։ Կհանես է թուղթը։ Մեղա։ Եվ մի բան էլ, սեփական անգրագիտությունը թաքցնելը խելքի նշան է։ Հա, այդ գիտեի, այդ սմբատին ասեմ իմանա։ Քանի հատա որ։ Լսի, ամեն բառիդ մեջ սխալ կա, դա նորմալ է։ Դե էլ մի խափի, հա, Արամյանը ասեց, որ անունն ազգանունս ճիշտ եմ գրել։ Այ։ Լսի, դու իրոք ուզում ես ես գործը անել։ Հա, Վիկ։ Ես միշտ երազել եմ։ Մաման ասում է, որ ատոմատիկիս եմ շապատորյակ քաշել։ Հիշում եմ նոր տարիներին ձմեռ պապից շապատորյակ էի ուզում։ Աբել, ես քեզ լուրջ բան եմ հարցնում։ Դու ինձ լուրջ ձեր ես առնում։ Տենց մարդ կա այս աշխարհում, որ ուզում է շապատորյականի։ Հա՞։ Լսի, բայ դեպքում ինչի ես ուզում անես, ես քեզ ստիպում եմ։ Որովհետև դու ես ասել։ Հա՞։ Դե, նեթե իմ ասածները տենց լուրջ ես ընդունում։ Ուրեմն կգնաս ու հենց այսօր ուղագրություն կսովորես, հասկացա՞ր։ Եթե բարև ձեզ էլի, կարող է գիտես գարնանային ակցիայա, մի հատ բան արեցի հերիքը։ Լավ, ուղղակի եթե քեզ թվում ա, որ այդքան մարդ հավաքելը, գործիքներ հավաքելը, հսկելը, որ գործը նորմալ անցնի, հեշտ ա, դու չարաչար սխալվում ես։ Կասկացում ես։ Չէ։ Չէ, դե տեսնես ուրեմն, նենց եմ անելու, որ աշխորհրդի նախագահությունը այս տղուն ես։ Ուղղակի գիտես ոնց ա ստացվել, դրա մեջ փող չկա։ Բա որ փող չկա, ի՞նչ նախալ։ Չէ, նայն, հիմա ունենք երկու օբյեկտ, չէ։ Ա,
Հա, բայց իրանց զուգահեռականությունը։ Զուգահեռականությունը որոշվում է այդ օբյեկտների մասայով։ Այսինքն ավելի մեծ մասը ունեցող ձգումը փոքրի։ Համել կապոնի իրանց միջև գտնվող հեռավորությունը։ Այսինքն ունենք երկու օբյեկտ։ Իրանքեր ունեն իրանց մասաները։ Տարածություն իրար մեջ, բայց գալիս են իրար։ Որովհետև ցիկլականությունը ոչ ոք չի չվարկել։ Այդ տեսքում ես սենց էլ ֆիզիկան ես սովորում։ Լինա ջան, լավ եք։ Յուրահատուկ լավ։ Տեսա՞ք ոնց նայես։ Մոբլերի։ Չէ, արա կարենը։ Կմծիծաղը չտեսա, հա։ Չէ, ի՞նչ կմծիծաղ։ Մեկ-մեկ որ քեզ մելոյի պես չես սպառում, ումբրդ քեզ հեգնում էր։ Նայի այդ աղջիկը իմ հետ էլի։ Ինչ ես խոսում։ Ինչ արա, չեմ ասում, որ նեղվես, ինչ կայն եմ ասում։ Բայց մերի ռեալ լավ աղջիկ ապեր, կսազ էիք իրար։ Չա։ Մելո ջան, որստեց բան ալնում ասա էլի, ասա կգնք կողնենք, ախպեր, սնց ես ինչ ա վիճակըդ, սով ես ենց արնույթը։ Չեք արապը Մարկոսյանի դասնա։ Գալիս ենք ախպեր։ Մա դուք գնացեք, ես մի երկու բար Մելոյի հետ շփվեմ գամ։ Ինչ արա։ Ինձ ես հարցնում արա։ Դու պիտի ասես։ Ինչ ասեմ։ Բարիշեցիք Օլյայի հետ։ Ոպե թարգելի հավես չունեմ։ Բարզա։ Հասավ այդ գյադեն իրա ուզացին։ Ինչի հետ ես։ Արա դե դու Օլյան առանձնապես այդքան մոտ չէիք իրար, այդ հերիք չի։ Մի հատ էլ այդ Կարենն է։ Արհեստական ավելի է հեռվացնում ձեզ։ Ապեր, եթե երկու հոգի մեկը մյուսից ինչ-որ բան է պահում, այդ մենակ իրանց խնդիրն է։ Գիտես ամենավատը որն է ու վիրավորականը։ Լուրջ եմ ասում, որ սենց բաները մենակ ես եմ նկատում։ Չէ, ապեր, դու ոչ մի բան էլ չես նկատում։ Դու մենակ լեզվիդ ես կարում տաս։ Եթե գիտեիր, որ Օլյան ու Կարենը հանդիպում են, խիչ հայր ասում։ Ոչ մի բան էլ չգիտես։ Հարց չկա։ Բայց ես հստակ գիտեմ, որ Երևանը մեգապոլիս չի, ապեր։ Ու շատ անհավանական է, որ հենց Կարենն ու Օլյան իրար միամիտ հանդիպեցին փողոցում։ Ոչ ես, ոչ դու, ոչ Արշան, ոչ էլ Աբելն ու Սմբատը։ Հենց Կարենը։ Տարօրինակ, չի՞։ Մտածում ես հանդիպում են։ Չէ, արա գիժես։ Չեն հանդիպում, բայց հաստատ հետևից ընկած է։ Հետևում է։ Փաստա։ Այդ բանը ոնց կարամ հասկանա։ Որ մեկ-մեկ խելք ունենաս ու ինձ լսես, կհասկանաս։ Ինչ չես լսում, գոնե զանգը լսի։ Արի։ Գնանք էքսկուրսիա։ Անհնար է։ Դժվար թողնեն։ Այդքան պարապմունք ունենք, ժամանակ կա հիմա էքսկուրսիայի։ Յախ։ Ինչ անհետաքրքիր է։ Ա, հազարա դարդուցավ ունենք, պիտի նստենք էքսկուրսիայի մասին մտածենք։ Սով է կարա։ Գոնե եկեք դասից փախնենք։ Ո, ի՞նչ ես ուզում սեր։ Հազիվ ապրում ենք էլի։ Ոչ, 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 Ոնց Մարկոսյանից չա եղել։ Օրնակ ամեն արես, ոնց այս ինչ են արել, ախ։ Ախր սես բանկանը կամա ձերքը դիր։ Այ, լավա։ Օրնակ ամեն արես, ոնց են քեզ ծեծել, այս ինչ են արել, ես դրանց ծերծեր։ Պապային ասել ես եղբայրը։ Գեր Մարկոսյան, եկա տղայա, պապայի բալաչ ինչը լմա գնա պապային ասի։ Դու գիտես ով է իր հերը։ Ել, վերկաց, վերկաց ցավը տանեմ, ես կտանեմ քեզ։ Ընկեր Մարկոսյան։ Հա, ջան։ Զանգը տվել է։ Հետևաբար դասը սկսել է ու դուք եք մեր մոտ դասի։ Հա, ուի միջայլոց։ Մեր դասանում դասեք կա, երբ ինչ որ խնդիր ալինում ինքը լուծում է այդ։ Հա, ու չենք թողնի այս տղան արնակամը լինի։ Ընկեր Մարկոսյան, մենակ Սաշը չի եղել կռվի մեջ, Մելոն էլ է եղել։ Ավելի դու սուս մնա։ Աշանը լա եղել իմ ջանը։ Ահա, նա վերխիկ։ Վերկաց, վերկաց ցավը տանեմ, ցավում, հա։ Չէ, այ լավ ընկեր Մարկոսյան, դու քե եկեք, արա։ Կամաց, կամաց։ Ես կգնամ, կամաց, մեռնեմ։ Չէ, Մարկոսյան։
Դե նայեք, ինչ որն ենք ցել լույսի նման երեխուս, Սաշաս։ Ալեքսանդր, ինչ է կատարվել։ Որտեղ ընկեր Արամյան։ Նստիր։ Նստի, Սաշաս, նստի, տղես։ Կամաց։ Դա հիմա ինձ ասա, ինչ է կատարվել, ում հետ եք կռվել։ Հա, սրա հետ եք։ Ես հաճ ընկեր Արամյան, կանցնի։ Մի ստիպիր հարցս կրկնել։ Չեք տեսնում, երեխուս աչքը վախացրել են, չի կարողանում խոսա խեղճ երեխես։ Ինկեր Մարկոսյան։ Մարկոսյան, Ալեքսանդրը այն մարդը չի ոն կարել է վախեցնել։ Լսեք, ախր դուք իրան լավ չեք ճանաչում, գիտեք ինչ փխրուն սիրտ ունի, ներքինը չգիտեք, ես լավ գիտեմ Սաշ։ Ինկեր Մարկոսյան, ինչ եք խոսում։ Ալեքսանդր, խոսիր։ Ով է եղել եղբայր, այդ հատուկներն են ծեծել, հատուկներն են ծեծել երեխուն։ Այդպես է եղել։ Ես ասում եի, չէ, այդ Կարենն է, Կարենին կանչենք այստեղ, նկատողությունները շարենք, ձեռքից բերնեմ, դուրս շպրտեմ այդ անմարդկային լակոտը։ Ապացույցներ են պետք, կամ մեկը ով կարող է հաստատել։ Մելոն Արշան, ընկեր Արամյան։ Մի րոպե, ընկեր Արամյան ջան։ Հելո, Մելիք, արի ստեղ։ Բարի պատմեն, Սաշ, Սաշ, Սաշը ստեղա։ Էքսպերիմենտների մեջ ենք ընկնում, այ քեզ բան։ Լավ, արդեն շատ ես խոսում, տերդ նստի։ Շուտ արա։ Մերի ջան, արդեն ես պատասխանել։ Վերկա, օ, Մարկոսյան, ինչ ա, չես տեսնում դասա։ Վերկա, տնորենի մոտ անցի։ Վերկա, ես քեզ տնորենի անուն եմ տալիս, դու ասում ես դասա։ Տանում եմ տնորենի մոտ։ Գնա առաջ եմ գիրի, դասը պատասխանի։ Չփախնես կանգնի, կանգնի։ Փոխել ընթացքը իմ ժամանակի, ինչքան կուզեի փոխել անունը իմ արարքի, ինչքան կուզեի փոխել ընթացքը իմ ժամանակի, ինչքան կուզեի փոխել անունը իմ արարքի, ինչքան կուզեի փոխել անունը իմ արարքի։